Պարոն քաղաքապետ Հաշվետու ժամանակաշրջանում Երևան քաղաքում գրանցվել է ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 219 դեպք, որից 67-ը արտակարգ իրավիճակների մասով, կենցաղային բնույթի 126 դեպք, ինքնակամչության 4 և կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների տիպը կազմում է 22. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես զարմանում եմ, որ հենց մինչև հիմա ինքնակամ են անում մարդիկ, էլի։ Այդքան զգուշացրեցինք, տեղեկացրեցինք, որ այդ ինքնակամները այլևս չի օրինականացվելու։ Գնում են բանկից վարկ են վերցնում, չգիտեմ, ինչ որ մարդիկ իրանց բաներ են խոս տալի։ Հարգելներս, վստահեցնում եմ, այդ խոստումները ոչ մի բան, նա անիմաստ մի ինքնակամ շինություններ սարքեք։ Հետո պետք է գաք ասեք, վարկ ենք վերցրել, սարքել ենք, չգիտենք։ Ինչ որ մարդիկ ինչ որ բան են խոս տալի, ես ենթադրում եմ քաղաքապետարանում։ Ես ես պաշտոնապես հիմա հայտարարում եմ բոլորին, ով որ հիմա լսում է, ինքնակամ կառույցները չեն օրինականացնում։ Պրծավ։